¡Oh, salud! Բարև Յունիս. Oh, salud, Stella. Ինչպես են գործերը? Okay. Hey, Stella! Ինչու ես այդպես գոռում? Ողջույն, Միչ. Ողջույն. Բռնիր. Ինչ է? Միս. Դեմեն գնացին. Stanley, ուր? Գուն գլորելու. Կարելի է ես էլ գամ նայեմ. Արի. Հիմա տասը. Hey, տղաներ, սպասեք. Ասացեք Ստիվին, թող իր ստամոքսի ճարը տեսնի, տան այսօր ոչինչ չի լինել ուտելու, օքեյ, օքեյ. Ինչ է, սիրոնիկ տիկին, մոլորվել եք? Ինձ ասացին, նախ կնստեք մի տրամվայ, որ այստեղ ծանկություն տրամվայ են ասում։ Եվ հետո մեկ ուրիշը, գերեզմանոցը և կգնակ վեց թաղամաս, կիչնեք Ելիսևյան դաշտերում։ Օքեյ, շատ ճիշտ եք ելեք։ Ուրեմն տալ համարը… Իսկ ու մեկ ուզում։ Քրոջս, Ստելլա Դուգուեին։ Ստելլա? Այսինքն, միստր Ստենլի Կովալսկու կնոջը։ Ախ, Կովալսկու, այստեղ է ապրում, օքեյ, նա ներքևի հարկում, ես վերևի։ Եվ տանը չէ։ Ոչ, մնացել է տեսնելու, թե ամուսին ինչպես է գունդ գլորում։ Դե ինչ արած, ներս մտեք միջև տանտերերը կգա։ Ինչպես։ Ոչինչ, մենք մոտիկ մարդիկ ենք, ես ձեզ ներս կթողնեմ։ Շնորհակալ եմ։ Խնդրեմ, եկեք։ Ներս եկեք։ Ուրեմն ասում եք, Ստելայի քույրն եք։ Այո։ Գիտեք, նա շատ է պատմել ձեր մասին, իսկ ուղիղ Միսիսիպիից եք գալիս։ Այո։ Գիտեք ինչ, Ստելան ցույց է տվել ձեր տան լուսանկարը։ Դե այնտեղի, պլանտացիայում։ Ահ, երազանքի։ Այո, ո, մեծ տուն է, սպիտակ սյուներով։ Ներեցեք։ Այո։ Բայց ես չեմ կարողանում ոտքի վրա մնալ։ Այո, իհարկե, իսկ ինչու եք կանգնած, խնդրեմ, նստեք, նստեք։ Բայց ես… Ինչ։ Ուզում եմ մենակ մնալ։ Ո, այդ դեպքում ես ոտքի տակ չեմ ընկնի։ Ես… Ներեցեք, ես չէի կամենում ձեզ վիրավորել։ Դե հասկանում եմ, օգնացեք, երկար ճանապարհ եք եկել, հենց հիմա վազեմ կամ չեմ։ Հարկավոր է հավաքվել, հարկավոր է հավաքվել, հավաքվել… Բլաշ, սիրելիս, բլաշ, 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 Ստելա, ազդրիկը, Ստելա, ուշիկը, Ստելա… Դե, լավ, լավ, մի նայի զետես, այլ… Կլվացվեմ, լոգան կնդունեմ այն ժամանա։ Եվ անջատիր վերևի լամպ հանքցրում, չեմ ուզում, որ այդ անողոք լույսի տակ ինձ նայիս։ Ոստելան, բլաշ, ոստելան, բլաշ, ոստելան, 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 ինձ թվում էր, որ նույն չես նրադարնայդ, որ չէ, ինչ եմ ասում,
Դեր արեց ես թռավ, Ստելլա։ Ինչ հարմարավ է տմակ է։ Եվ ինչ տես արան է ենալի։ Հես կարնու, ծպտուն էլ չի հանում։ Բայց դու չես տողնում, որ վերանց բաց եմ։ Նա, բաց արասիրում վերանիկըտ և խոսիր։ Իսկ ես այդ ընթացքում տեսնեմ խմելու բան չի գտնվի այստեղ։ Ես գիտեմ, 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 որ դուք պայման ինչ-որ մի բան բաց կլինեք, բայց որտեղ։ Ահ, գտա, վիսկի։ Գնստիր, Բլանշ, թող ես լցնեմ։ Ահ, գտեմ։ Գտեմ, իսկ ինչ խառնեմ, գուցե կոկակոլա։ Կարծ եմ սարնանում կա։ Ինչ կոկակոլա, սիրելի սերտ նյարդերս այդպես լարված են։ Բայց ուր է, ուր է նա, այո։ Կեգլի է խաղում, սիրած բաղմուկն է։ Ահա, սոդա է ջուր։ Պարզապես ջուր սիրելիս, մի կում վրայից կխմեմ։ Մի վախեցիր քույրիկս, հարբեցող չեմ դարձել, այլ ուղղակի հոգնել եմ ճանապարհիդ շոգից թուլացել։ Եկ, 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 ասա ինձ, բացատրիր ինձ, այդ որ կամին քեզ կշեց բերեց այս որջը։ Լավ, Բլանշ։ Եթե ասում եմ, ուրեմ պետք է ամբողջ ճշմարտությունն ասել։ Ինչու չէր գրում, Ստելլա, իմաց չէր տալիս, հա։ Ինչի մասին, Բլանշ։ Ինչպես թե ինչի մասին, որ ստուտված ես գոյությունդ քարշ տալ այս պայմաններում։ Շատ թունդ ասացիր, այստեղ բոլորովին էլ վատ չէ, Նյու Օրլեանը խիստ յուրահատուկ քաղաք է։ Ինչ կապ ունի այստեղ Նյու Օրլեանը, Ստելլա։ Դա նույն է, թե ասես, Լելա, ոսկլիկս, հարցը պակված։ Շնորակացի։ Ստելլա, արար աշխար, միայն դու ես մնացել ինձ համար, իսկ դու ուրախ չես, որ տեսնում ես ինձ։ Դելա, Բլանշ, ինքդ էլ գիտես, որ դա այդպես չէ։ Ահ, դա այդպես չէ։ Մորացել էի, մորացել էի, Ստելլա, որ բերանիցըտ խոսք աշել հնարավոր չէ։ Ահ, Բլանշ, պատահում էր, որ քեզ էտ խոսել անգամ չէր լինում, ես էր սովորություն դարձրի, քո ներկայությամբ լռել։ Բայց սովորություն չէ, Ստելլա, դու համառորեն չես հարցնում, թե ինչպես ինձ հաջողվեց դուրս պրծնել դպրոցից գարունային կիսամյակն ավարտելուց առաջ։ Դե մտածեցի, ուզես ինքդ կասես։ Կարծում ես վրընդել եմ։ Չէ, կարծում եմ, որ կարող էր և ինքդ հեռանա։ Ես այդ ամենից հետո նյարդերս այնպես լարված էին, ասել էին ծայր սահմանին, եթե այդպես շարունակվեր, երև ես խլագարվեի, և լավ է, որ դպրոցի տնորենը, միստր Ռեյվսը առաջարկեց, որ արձակուրդ գնամ իմ հաշվին։ Հեռագրում ամեն ինչ է, որ կարող ես պատմել։ Ահ, գնաց երակներովս, լավ է։ Մի բաժայք, ոչ, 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 ական է։ Կտրականապես։ Կտրականապես։ Դե, Ստելլա։ Ինչպիսին եմ քաչկին։ Սկանչելի։ Ահ, աստված թող քեզների այդ ահավոր սատի թամար։ Երևի այդպիսի ավերակ արար աշխարը չի տեսել, ինչպիսին ես եմ։ Ստելլա, իսկ դու թմբլիկացել ես, գերացել, իսկ իսկ կակավը, և դա քեզ ազում է։ Դե լավ, Բլանշ։ Այո, բայց այն մեջքիր պետք է ուշադրություն դարձնես։ Հապա նա իրինց, տեսնում ես։
տասը տարում, քաշս նույնիսկ մի ունցիա չի պակասը։ Ճիշտ եւ ճիշտ այնքան, ինչպես այն ժամանակ, երբ դու հեռացար երազանքից եւ մեռավ հայրիկը եւ դու փախար մեզանից։ Իսկ ես մինչև հիմա տարված եմ իմ գեղեցկությամբ, թեև սկսել եմ թառամել։ Բոլորով ինչ ես թառամել։ Դե լավ, հայրիկս։ Ստելլա։ Դու ընդամենը երկու սենյակ ունես։ Եվ լոգարան։ Ահ, լոգարան։ Աչից առաջին դուռը։ Այո։ Ահ, հիանալի է, հիանալի է։ Բայ։ Ստելլա։ Որտեղ պետք է տեղավորեք ինձ։ Ահա այստեղ, այստեղ։ Ծալովի, բացովի, մահճակալի։ Այո։ Պարկես։ Վերկացողը չես։ Հիանալի, հիանալի ես քույրիկս։ Ինձ ավելին էլ հարկավոր չէ։ Մայ։ Ստելլա։ Սենյակների միջև դուռ չկա։ Իսկ Ստելլին նա հարմար չի զգա։ Չի զգա, չի զգա։ Գիտես Բլաշ, Ստելլին լեհ է։ Ահա։ Դրան կարծես իռլանդացիների նման մի բան է։ Համարյա։ Բայց ոչ նրանց նման արիստոկրատ։ Ես բերել եմ զգեստներս։ Հագնելու բան կունենամ ձերանուշիկ բարեկամներին ներկայանալու համար։ Ահ, Վլաշ, վախենամ, որ նրանք քեզ այնքան էլ անուշիկ չթվան։ Իսկ ովքեր։ Ստելլի ընկերները։ Լհել։ Տարբեր ազգության։ Ահ, ամբող։ Այո, հենց ամբող։ Միևնույն է, բերել եմ, ուրեմն պետք է հագնեմ։ Դու անդած սպասում ես, թե ես արդյոք չեմ ասի, թե կգնամ հյուրանոց, բայց սպասես, ես չեմ ուզում հյուրանոց գնալ, ես ուզում եմ քո կողքին լինել, Ստելլա, ինձ անհրաժեշտ է, որ մեկ լինի իմ կողքին, թե չէ, ինչպես նկատեցիր, ես կարգին վատառող չեմ, Ստելլա։ Այո, դու բավական նյարդային ես, հոգնածությունից է, թե։ Ահ, տեսնես, դուր կգամ Ստելլին, թե հենց այնպես, քենի է, հյուրը եկել, եթե այդպես է, ապա դա ինձ խիստ կվշտացնի, Ստելլա։ Դուք իրարը հիանալի լեզու կգտնեք, միայն թե աշխատիր նրան չհամեմատել մեր շրջապատի մարդկանց հետ։ Այդքան տարբերը։ Շատ, ուրիշ տեսակի։ Իսկ ինչպեսի։ Ախ, ինչպես պատմես մի մարդու մասին, որին սիրում ես։ Ստելլա, ինձ տվում է, դու ներողամիտ կլինես, ես քեզ չեմ տանջի իմ հարցերով, և դու պետք է ներողամտորեն վերաբերվես այն ամենին, ինչ ես քեզ կասեմ, ես գիտեմ, որ դու ինձ կմեղադրես, դա անխուսափելի է, բայց այդ դու
փախար երազանքից։ Գլուխդ ազատեցիր։ Իսկ ես չգտա նանջի ճանապարհը։ Շարունակեցի պայքարել, պայքարել։ Մեղադրանք չհամարես, բայց ամբողջ ծանրությունն ընկավ իմ ուսերին, Ստելլա։ Իսկ ինչ էր մնում ինձ անել, Բլանշ։ Հարկավոր էր, որ ինքս ոտքի կանգնեի։ Ես գիտեմ, գիտեմ, Ստելլա, բայց այդ դու փախար երազանքից, և ոչ թե ես, ես մնացի երազանքում, ես մահու և կենաց կռի մղեցի, և քիչ էր մնում հոգի, Ստելլա։ Վերջ տուր հիստերիկային և կարգին պատմիր, ինչ է պատահել, ինչի համար էիր մահու և կենաց կռիվ տալիս, ինչ է նշանակում այս ամենը։ Ես այդպես էլ գիտեի, որ դու այդպես կդատես կատարվածի մասին, Ստելլ։ Ինչ կատարված, իսեր Աստծո, Բլանշ։ Այն, որ ձեռքից գնաց։ Ստելլա, մեր երազանք դրկից գնաց, այո, այո, Ստելլա, այո։ Բայց ինչու, ինչ պատահեց։ Ինչու, ինչ պատահեց։ Դու քեզ համար հանգիստ նստել ես այստեղ, և դու դեռ համարձակվում ես դատել ինձ։ Ես, ես, ինձ վրա վերցրեց այդ բոլոր պարապանքները, այդ բոլոր հարվածներ և իմա տանջահար ճաճախված, այդ բոլոր մահերը, հայրիկը, մայրիկը, Մարգրետի ահավոր մահը, դու պատկերացնել ընգամ չես կարող, Ստելլա, իսկ ես տեսել եմ, Ստելլա, տեսել եմ իմ աչքերով, Ստելլա, դիասա, որտեղից ես միջոցներ ճարեի, իսեր Աստծո, այդ բոլոր հիվանդությունների, այդ բոլոր մահերին, Ստելլա, ասա, դու հիմա նայում ես ինձ, և հայացքդ ինձ մեղադրում է, որ ես բաց եմ փողել մեր վիլլան, մահը խփում է գրպանին, մի Ստելլա, բարկան է, Ստելլա, այդ ուր, լոգարը, լվացվել, դու լալիս է, Ստելլա, իսկ դակիս զարմացնում էին, Ներիր, ներիր, Ստելլա, ներիր, ներիր, Ստելլա, ներիր, Ստելլա, ներիր, Իհարկե Ստելլան լինեք։ Այո։ Ես Բլանշն եմ։ Ստելլայի քույրը։ Այո։ Շատ ուրախ եմ։ Իսկ որտեղ է մեր տանտիրուհին։ Լուգարանում։ Չի գիտեի, որ մեր կողմերն եք կալում։ Ես… Որտեղից եք եկել, Բլանշ։ Ես ապրում եմ Լորելում։ Լորելում… Լորելում… Ախա… Լորելում… Ոգին այս տույնը խմել չի լինում,
Խմենք։ Ոչ, ոչ։ Համարյա վերան չեմ առնում։ Շատ թազմադեպ։ Այո։ Այդպիսիներն էլ կան։ Իրենք հազվադեպ են դիմում շշին։ Բայց շիշի իրենց։ Հաճախ։ Շորերս կպել են մարմիս։ Ոչ ինչ որ առանց ձևականությունների։ Խնդրեմ, խնդրեմ։ Ոչ մի բանով չլավել ինքս ինձ։ Այ նշանաբանը։ Ինն էլ։ Գիտեք, թարմություն պահպանելը հեշտ գործ չէ։ Ես ինձ կարգի չեմ բերել, դեռ չեմ լվացել։ Եվ ահա դուք եկաք։ Թե չէ, գիտեք, կարող ես մրսել, երբ շորերը թաց են, մանավանդ եթե դրանից առաջ լավ տակացել ես, այսինքն գունդ ես կլորել։ Կեգլի։ Ահա, կեգլի, կեգլի։ Կարծեմ, ուսուշյուրի եք, չէ բորաշ։ Այո։ Եվ ինչ եք դասավանդում դպրոցում։ Ֆրանսերեն։ Գիտեք, ես դպրոցում ֆրանսերենի հետ այնքան էլ լավ չեմ։ Երկար ժամանակով եք եկել։ Ես առայժմ չգիտեմ։ Եվ որոշել եք հենց մեզ մոտ էլ հիմնավորվել։ Մտածում էի, եթե նեղություն չեմ տա։ Եղավ։ Ես վատ եմ տանում ճանապարհը։ Ոչինչ, դատարկ բան եք, սովորենք։ Ինչ իր։ Կատուներ ես թե, կատուներ։ Հեյ, Ստելա! Ստելա! Չլինի թե ինչ-որ ծակ ես ընկել։ Դուք երևի ինձ, անտաշ եք համարում։ Ոչ, ոչ։ Գիտեք, Ստելան ինձ մի գլուխ ձերպեցին էր պատմում։ Կարծեմ, ամուսնացած եք եղել, չէ։ Այո, երբ բոլորովին երիտասարդ էի։ Իսկ ինչ պատահեց։ Նա մեռավ։ Վախենում եմ հանկարծ հիվանդանամ։ Այս ինչ ներկայացում է։ Ստելի, Ստելի։ Ես այսօր Բլանշին հրավիրեմ ընտրելու Ռեմբո։ Իսկ հետո էլի որևէ տեղ, չէ որ դուք պոկեր եք խաղալու։ Իսկ իմ ընտրիքը սառնանում է։ Այ քեզ փառավոր ընտրիք։ Կաշխատեմ Բլանշին հնարավորինչափ երկար պահել այնտեղ, որպեսզի դուք սրտներդ ուզածիչափ խաղաք։ Չէ որ նախապես չես կարող ասել, թե դրան ինչ դուր կգա։ Երևի որևէտեղ ռևյու գնանք։ Մեծ այստեղ մեր թաղում։ Այնպես որ փող դուր։
իսկ տանն է նա։ Լոգան չի ընդունում, դա հստացնում է նրա։ Նյարդերը լվ քայքայված են։ Ինչից։ Այնպիսի բաներ է տարել նա։ Այսինքն։ Ստեն։ Երազանքը, մեր վիլա, այլևս մերը չէ։ Վիլա։ Ո՞նց է։ Կարծես թե ստիպված է եղել զոհաբերել, մի խոսքով նրան նման մի բան։ Հենց որ դուրս գա, մի սիրալի խոսք ասա նրան։ Հա, հետո հիմա պետք չէ երեխայի մասին, ես առայժմ լռում եմ, թող նախ մի քիչ խաղաղվի։ Լավ։ Ստեն, նրան պետք է հասկանա, Ստեն, ուրեմն աշխատիր մտնել նրա վիճակի մեջ և սիրալի եղի։ Լավ, այդ դեպքում ուր են փողերը, փողերը, չէ որ տունը վաճառված է։ Վաճառված չէ, Ստեն, կորսված է, կորսված։ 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 Ախր վերջապես բաց էր հաչկերը տունայիր այս ամբող հարաստությանը։ Միք է այս ամենը նա գնել է ուսուշու իր խղջուկ աշխատավարցով։ Ստելի, խելագարվեց իր Ստելի։ Ինչ է սա։ Սա։ Ախր այսպեսի զգեստը մի ամբող կարողություն արժե։ Իսկ ինչ է սա։ Երկնագույն դեպարավեց իմ մորթեցի կնոց։ Իսկ ուր են քո մորթեցի կնոցները, Ստելա։ Ժանագին մորթի է, Բլանշ արդեն չէ մեր շունտը երբանից ուներ։ Իսկ ադամանդները։ Մեր ժանագին քարեր են, հասարակ քարեր, Բլանշը դրանք կրում է դիմական դեստերի ժամանակ։ Դու դեռ համարձակվում ես ձեռ առնել։ Ես ծանոթ ունեմ ակնեղենի խանութում, կկանչենք, կլսենք, թե նա ինչ կասի։ Չես պատկերացնի, թե ինչին մարունող կանի ես դու, իսկ հիմա փակ իր ճամպրուկը, քանի դեռ նա դուրս չի եկել։ Կովալսկիներն ու Դուբուաները տարբեր հայացքներ ունեն կյանքի նկատմամբ։ Այո, և պարկ Աստծո, որ այդպես է։ Ես դուրս եմ գալիս։ Դու էլ արի, թող Բլանշը հագնվի։ Հրամա էլ փչեց խելքիդ, այդ երկվանից։ Թող։ Ինչ է մնում ես այստեղ։ Ուզում ես ծաղրել նրան։ Ստելի, ահա եվ ես, լոգարանից, թարմացած, ասես նորից նոր ծնված։ Այո։ Ենալի է։ Ներեցեք, ես ուզում եմ հագնել իմ այս նոր զգեստը։ Հագեք։ Ներեցեք։
Որքան հասկանում եմ, այսօր այդտեղ թղթախաղը լինելու և կանայք հրավիրված չեն։ Մի անգամ այն սիրալ իր վերաբերմունք։ Եվ ինչ։ Ուր ես տալան։ Դուրս գնաց։ Կարելի է ձեզանից մի փոքրիկ օգնություն խնդրել։ Հետաքրքիր է, ինչ։ Որ կոչկեք զգեստս։ Դե, ինչպիսին եմ, Վերաչկին։ Պետք եղացին պես։ Ա, դուք շատ սիրալիր եք։ Ահա զգեստս։ Բան դուրս չի գալիս։ Ա, տղամարդիկ, տղամարդիկ։ Հոմատներ չի ունեք, հաստ, հաստ։ Աշնորք։ Կարելի է վարել։ Սխախոտս։ Ինքներդ վարեք։ Այո։ Շնորհակալություն։ Իսկ ճամբրուկս կարծես թե քրքրել եմ։ Հա, ես ու Ստելլան թեթևացինք իրերը հանելու ձեր գործը։ Եվ շուտ էլ վերջացրել եք։ Իսկ դուք աշխատել եք բարեխղճորեն։ Իսկ դուք ինչպես երևում է լավ սրբել եք Փարիզի խանութները։ Այո, զգեստները իմ կիրքն են։ Հետաքրքիր է, ինչ կարժենա այս սա։ Ա, սա։ Սա երկրպագուներիցս մեկին նվերն է։ Երևում է վատ չի եղել։ Երկրպագության հաշվով։ Ա, երիտասարդ տարիքիս շատերի գլուխն եմ պտեցրել, ինչքան ասես։ Դե ասեք, ասեք։ Կարող եմ համարվել համայիչկին։ Միանք համային պայլում։ Ա, ես հենց այդ ձեր հաջոյախոսություն է դուզում էի լսել։ Նման դատարկ բաներով չեմ զբաղվում։ Ես չեմ պատկերացնում նիկին, որ կարողանար գայթակղել ձեզ։ Նման դատարկ բաներով չեմ զբաղվում։ Դուք պարս, ազնիվ, շիտակ մարդ եք, թե եվ աստղեր չէ գիչեցնում երկնքի։ Լավ, հերիք է պահմտոցի խաղանք։ Դե, միստր պան Կովալսկի, ինչի վրա ընգարակ, ախա, դուք ուզում էիք, որ մենք խոսենք բացի բաց։ Ես թակցնելու ոչ ինչ չունեմ, պատրաստ եմ պատասխանելու ձեր յուրականչյուր հարցին։ Դե, ինչ է ձեզ հետաքրքրում։ Մեզ մոտ Լուիզիանա նահանգում գործում է Նապոլոնի կոդեքսը, ըստ որի այն ինչ պատկանում է կնոջս, պատկանում է ինձ և հակառակը։
Ինչ է հեղ կերպարանք, իսկը դատավոր։ Եթե կնոչս կույրը չինեք, կիման այդ է ում էդ գործուն եմ։ Հետաքրքիրը, ում? Ուր են թղթերը։ Թղթեր? Ինչ թղթեր? Պաստատղթերը, վիլայի մասին, հաշվետվությունը։ Ինչ որ թղթեր կային։ Այսինքն, կային, իսկ հիմա չկան։ Ինչ որ չկան։ Երև ինկաց են ինչ որ տեղ։ Միայն թե ոչ ձեր ճամպրուկում։ Իմ բոլոր թղթերը ճամպրուկում եմ։ Լել ինչ են կանգնել։ Բաց ունա ենք։ Ոս պասեք։ Սայ, ինչ երեխ այություն է, ինչ խելքներիտ պչեց, որ ես յուրասրել եմ ինչ-որ փող եվ իմ ակտից բրնած մանենացում ձեզ, որ ես ընդունակ եմ դարճանելու իմ կնոչը, թողեք, ես ինքս, այդպես ավելի հեշտ ու առակ լինի, իմ բոլոր թղթերը այս դուպի մեջ։ Իսկ այնտեղ, խորքում։ Սիրային նամացներ են, բոլոր մի երեխայից, դուք ետ տվեք, ետ տվեք, դուք կյավել տվեք դրա ձեր տանով, ետ տվեք։ Ինս, սիրելիս, հիմալություն է, այս մեկն էլ, սա էլ, անդորնալիս, հալազատ ես, դայրը հիմարություն, հիմարությունը։ Հիմա երբ այս տոլորը կեղթոտվել է ձերապերը մեջ, պետք է այրել, պետք է այրել։ Այո, բայց ինչ են դրանք գրողատանի։ Սիրային նմակներ, բոլորն էր մի երխայից, ծարիներ առաջ ես խիստ, վերավորել եմ նրան, իչպես դուք եք հիմա փորձում ինձ վերավորել, բայց ադար չի հաջողույի ձեզ, ես արդեն երիտասար չեմ, իսկ համուսինս շատ երիտասար դեր, դեր չեր հասել, ուպտանը, դե ինչ է կանգնել, Այո, բայց ինչու եք ուզում դրանք այրել, չեմ ասկան։ Երեցեք, ախր ամեն մեկի կյամքում կան նվիրական անձեր մխիլի մի բան։ Ամբլեր, կրեցպի է, նորից ամբլեր։ Ամբլեր։ Ամբլեր, կրեցպի է, նորից։ Ինչ է այդ ամբլերը։ Հաշարշ գույքի վրավատում, ամբլեր։ Նշանակում է, տունը վաճարվել է պարտքերը մարելու համար։ Կարծես թե ճիշտ ես։ Լավ, բամնացացը։ Հազարավոր տարիների, հավրավոր թղթեր, մեր ամբողջ երազանքի պատմությունը, մի պատմություն այն մասին, թե ինչպես մեր հայրերն ու պապերը, կերիներն ու եղբայրները, հողակտորը հողակտորի հետևից, մսխել են իրենց այդպես ասաց, հանսանց անառակությունը ծածկելու համար։ Ես ծանոտ պաստաբան ունը, նա կուսունասիրի այս թղթերը։ Այս թղթեր նրան հանձնեք ուխացավի դեղահաբերի հետ մեկ տեղ։ Նապոլյոնի կոդեքսով ամուսինը պետք է հետևի, թե ինչպես են ընթանում կնոչ գործերը, մանավանդ եթե նրանք
Այ օրինակ ինչպես մենք սպասում ենք երեխայի։ Ստելլա երեխա պետք է ունենա։ Իսկ ես ոչինչ չգիտեի։ Բլանշ, Ստելլա, Ստելլա, ստղիկս, Ստելլա, ուշիկս, ինչ երջանկությունը երեխա ունենալը, Ստելլա, ես իմա մի փոքր մի արթացած եմ, բայց ոչինչ կանցնի, ինչ որ խոսում ենք, ես կոտրատվում էի, ես սիրախաղ էի անում ամուսնով հետ, Ստելլա, ներիր նրան, բլանշ, ներիր նրան, նա այն տղամարդկանցից չէ, որ զմայլվում է նայելով աստղերին, բայց հիմա դա մեզ անհրաժեշտ է խառնել մեր արյանը, երբ մենք կորցրել ենք երազանքը, այլապես չենք կարող ապրել, Ստելլա, Չի երևում։ Ինչպեսին է տեսքս հիմա։ Շատ լավ, Բլանշ։ Ախ, շատ եմ փոշումած։ Չէ, Բլանշ, թարմ ես, մարգարտածաղ կինը ման։ Որը քաղել են մի քանի օր առաջ։ Այո, իսկ դուք բարեկամներս, ինչպես տեսնում եմ, միտք էլ չունեք վերջացնելու։ Որտեղ էիք։ Ռեյվին, և դեռ երկար եք խաղալու։ Մինչև վերջացնենք։ Փոքր այնպես ապշտակում մարդու։ Իսկ կարելի նստեմ որևէ մեկի կողքին։ Չէ, չի կարելի, ուցե յունս իմոտ բարձանայիք։ Չէ, ինչ ես ասում, արդեն երկուսն անցկես է։ Լավ, հոտ դժվար չի հաշի ու պակեք հաջորդ բաժանելուց հետո, հա? Ծիծաղելի չեր Ստելլի։ Չպես են նրանց կատաղեստում նրա այդ ույները։ Իսկ ես ուզում եմ լոգան կնդունել։ Նորից? Նյարդերս այնպես լարված են։ Ինչ է, զբաղված է? Չգիտեմ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ծանոթացիր, Բլանշ, Հերոլդ Միչեր, քույրս Բլանշ Դյուբուա։ Հարգանքներս միս Դյուբուա։ Ինչպես է ձեր մայրիկի առողջությունը, Միչեր։ Շնորհակալություն, ընդհանուր առմամբ նույն է։ Շնորհակալություն է հայտնում ձեզ մանանեխի համար։ Ներեցեք խնդրեմ։ Այս մեկը ոնց որ մի քիչ գիրտ է։ Ընդերս։ Բայց տխուր է երևում։ Մայրը հիվանդ է։ Ամուսնացած է։ Ոչ։ Կանանց ետևից կարշիք ուղե, հա։ Չէ, Բլանշ, որտեղից։ Ինչ գործի է։ Փականագործ է Ստելլի հենց գործարանում։ Եվ դա լավ գործ է։ Չէ, ընկերների մեջ միայն Ստելլին կարող է ինչ-որ բանի հասնել։ Ինչից ես նկատրեցիր։ Հավանայիր նրա։ Նայեցի։ Ուրեմն էլ մի հարցրում։ Ներիր, բայց ես
Հանճարի կնիկ չնկատեցի Ստենլիի ճակատի։ Այստեղ ինչ գործ ունի ճակատը, հանճարը։ Բայց ինչը գործ ունի սիրելիս։ Նրա մեջ ուշ կա։ Իսկ որ տեսնես դրանց կանանց։ Պատկերացնում եմ, պարար, մսեղ։ Գիտես նրան վերևինին, դե նրան Յունիսին։ Ախ, Յունիսին։ Մի օր գիշերը մեր առաստաղի ձեպը թափվեց։ Մենք ձեր ձայնը չենք լսում։ Բայց ես հո լսում եմ։ Իսկ ես իմ սեփական տանն եմ, ուզեմ կխոսեմ։ Ստելա, Ստելա, պետք չէ, պետք չէ։ Խմած է, հիմա կգամ։ Իսկ մանկական անկյունը զբաղված է… Մերիցեք միս, գիտեք գարեջյուը… Տանել չեմ կարող… Շոքին միակ պրկությունն է… Բայց ոչ ինձ համար, գարեջրից ես սուղակի թուլանում եմ… Սիգարետ չեք ունենա։ Իհարկե ունեմ։ Ինչ է։ Լակի։ Ա, լակի։ Ոչ ինչ։ Ա, ինչ գեղեցիկ տուփ է։ Արծաթ է։ Այո։ Կարդացեք վրան մակագիր էլ կա։ Ա, մակագիր էլ կա։ Եթե տա աստված, ավելի ջերմ կսիրեմ իմ մահից հետո, իմ սիրած ունետիցը, Միսիս Բրաունին։ Այս մակագիրը մի ամբողջ պատմություն ունի։ Ճիշտ և ճիշտ։ Ինչպես սիրային վեպում։ Ոչ այնքան ուրախ։ Ահա թե ինչ։ Այո։ Հիմա այս աղջիկը չկա։ Նվիրելիս նա արդեն գիտեր, որ երկար չի ապրի։ Շատ տարօրինակ աղջիկ էր, լավ աղջիկ էր։ Սիրում էր ձեզ հավանաբար, հիվանդներ այնպես կապվող, այնպես խոր ու անկեղծ են իրեն զգացմունքներում։ Այո, ճիշտ է։ Կարծես թե ճիշտ այդպես է։ Տառապանքի մեջ մարդիկ ավելի անկեղծ։ Մարդիկ անկեղծանում են վշտից։ Եվ գիտեք, անկեղծությունը մնացել է միայն այն մարդկանց մեջ, ովքեր տառապել։ Այո, թերևս։
Շարունակենք։ Դու հաշված ես, լակած ես, անասուն, բոլորով դերտանները! Անամոզգուշ! Եթե ձեր մեջ դեռ մի կատիլ խիղճ է մնացել, դուք նախար նահաղի է! Գասար! Գասար! Չեղավ! Ուրեմն ձեր ես բարձրացնում երմի է! Դրենք կալեք դրան! Երբ տանը կին կա, էլ ինչ պոկեր։ Ինչ եղավ, ինչ եղավ։ Դեք կորեք շան տղերք! Ստելա, Ստելա, Stella! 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 Eunice! Eunice! Չէ, Eunice, ձեռք չեմ քաշի, խնդրում եմ. Վերադարձեք իմ փոքրիկին, Eunice, ձեռք չեմ քաշի, խնդրում եմ, Eunice, վերադարձեք, վերադարձեք իմ Ստելլային, վերադարձեք իմ Անուշիկին, Eunice, Eunice! Խնդրում եմ, վերադարձեք, վերադարձեք իմ փոքրիկին, ձեռք չեմ քաշի, խնդրում եմ. Չիչ, միևնույն է, ինչու ես լացուկոցդ գցել։ Հիմա ոստիկանը կլսի ու կգա ինչպես անցած անգամ։ Eunice, խնդրում եմ, վերադարձեք իմ փոքրիկին, խնդրում եմ, ահա չէ, վերադարձեք։ Oh my god, խփում ես ու հետո էլ թե վերադարձիր, և նա քեզանից երեխա պիտի ունենա, աղտադանք լիշվածք։ Լավ կրին էր քարշտային ուր, որ պետք է ուսոց սարը ջրի տակ գցեին, ինչպես անցած անգամ։ Խնդրում եմ, ձեռք չեմ քաշի, ձեռքը, ձեռք չեմ քաշի, վերադարձեք իմ փոքրիկին։ Անասուն! Ստելա! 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 Միս դիբուա։ Ստելլա։ Երկնային դրախտում ամեն ինչ հանգիստ է։ Դեք, Ստելլան պախավ նրա մոտ, հիմա նրանք այն տեղ են, միասին։ Իհարկե կպախչեր, անպայման։ Ով, ես այնպես ապշած եմ։ Ինչից։ Մի անհանգստացեք, նրանք իրարից բոքեքողը չեն։ Ես սովոր չեմ նման տեսարանների,
Այո, պարզապես հայտարակություն էր այն էլ ձեր ներկայությամբ. Բայց ոչինչ, սրտին մոտ մի ընդունեք։ Ինչպիսի վայրենություն, ես… Նստեք աստիճանին մի սիգարետ ծխենք։ Ես հակնված չեմ։ Մեզ մոտ նման բաներին ուշադրություն չի դարձնում։ Ինչ գեղեցիկ դուք է։ Ես ձեզ արդեն ցույց տվի մակագիրը։ Ամեն ինչ, ես տարբեր է կյանքում։ Շնորհակալ եմ։ Դուք բարի եք։ Իսկ ինձ հիմա այնպես բարություն է պետք։ Ռիկս, բոք Ռիկս, ինչ է բլանշ, գլաց, ստենը, այո, շուտ վերադարնա, գնացել է միայն արհեստանոցից մեքեն աստանալ, ինչ է որ, ինչ է որ, երբ ես տեսա, որ դու այդ ամենից հետո վերարձար նրա մոտ, գլուխս կորցրի, քիչ էր մնում վազեի քո ետևից, Լավ է, որ չես վազել։ Ինչ էիր մտածում, հա, ինչ։ Դե լավ բան, խոսիր առանց հուզվելու։ Լավ, խոսում եմ առանց հուզվելու։ Ինչպես կարող ես, դու այդ ամենից հետո վերադառնալ նրա մոտ և դեռ քնել նրա հետ։ Ախ, վաշ։ Ես մոռացել էի, որ դու չափից շուտ ես հուզվում, իսկ ինչ կարևոր, արժեր անտեղի տեղը այդպես հուզվել։ Անտեղի տեղը? Այո։ Ախ, Բլաշ, ես հասկանում եմ քո հուզումը, քո վրդովմունքը, ես խիստ վշտացած եմ, որ այսպես պատահեց։ Ինչ անենք, կատարվածը այնքան էլ սարսափելի չէ, ինչպես դու ես պատկերացնում։ Նախ, երբ տղամարդիկ խմում են ու պոկեր են խաղում, Շատ քիչ է պատահում, որ վերջը լավ լինի։ Այո, նա իրեն կորցրել էր, բայց երբ վերադարձա, աստծո գարդարձավ, և հիմա նա իրոք շատ է ամաչում։ Եվ ամեն ինչ հիանալի է։ Չէ, ինչ ես ասում, ոչ մի հիանալի բան չկա այդ վեճուկրիների մեջ, բայց կյանք է ինչ անես, ամեն ինչ կարող է պատահել։ Եվ դու դեռ ժպտում ես։ Ինչ ես ուզում ինձնից, Վլաշ? Ես ուզում եմ, որ դու կարողանաս նայել ճշմարտության աչկերին։ Իսկ որն եք այդ ճշմարտությունը։ Այն, որ դու ամուսնացել ես խելագարի հետ։ Վլաշ, այո, դու ինձանից էլ ավելի խորն ես թաղվել ճահճում, և դու աչկ ես պակում, իսկ ես դեռ ուշ կգտնեմ։ Ես դուրս կգամ ճաչից, ես նոր կյանք կսկսեմ։ Այո? Այո, իսկ դու դեռ երիտասարդ ես, դու կարող ես դուրս պրծնել ճաչից, Ստելլա։ Ես դրա կարիքը չեմ զգում։ Ինչպես? Այն որ ես չեմ ուզում դուրս պրծնել, ես այսպես էլ ինձ վատ չեմ զգում։
Տեսնում ես, նայր այս ախորին դատարկ շշերին, երեք նրանք երկու արկղ գարեջուր են խմել։ Այսօր առավոտյան նա խոստացավ, որ տանը այլևս պոկեր չի խաղալու։ Դե ո՞նց է, թե ինչ արժեն այդ խոստումները։ Ես չեմ հասկանում քեզ։ Եթե դա նրա համար նույնպեսի զբաղմունք է, ինչպես ինձ համար կինոն և բրիջը, ի՞նչ կարող եմ անել։ Տեսնում ես, սիրելիս, մենք բոլորս էլ ներհամտության կարիք ենք։ Այո, այո, բայց ես չեմ հասկանում քո անտարբերությունը, այդ ի՞նչ չինական փիլիսոփայություն ես դառնում դու։ Ի՞նչ փիլիսոփայություն։ Քո այս վերապահումները, դատարկ շշեր, ախոր խոհանոցում, դու ի՞նչ է, դիտում ամբես ավերը երեսիս թափտալիս, դեմ գցիր։ Ես չեմ ուզում, որ դարկե խուտացը մաքրես։ Իսկ ով մաքրի, գուցե դու։ Ես։ Չէ, մտքովս էլ չէր անցնում։ Ոչ, պետք է ինչ-որ բան մտածել, պետք է ինչ-որ բան մտածել, լսիր, Ստելա, մենք պետք է փող ճարենք։ Դե ինչ, փողը երբեք չի խանգարում։ Միտք ծակեց գլխումս, Ստելա, դու հիշում ես Շեփանկլին։ Ոյ, Ստելա, ինչպես ես հիշում, Շեփանկլին, մենք միասին էինք սովորում կոլեջում, մենք ամենուրեք միասին էինք լինում, և բոլորը կարծում են, որ անտարբեր չէ իմ հանդեպ, Շեփանկլին, ինչպես չես հիշում, ձմեռը ես Մայամի էի գնացել, հանդիպեցին նրան։ Չէ, չգիտեի։ Այո, ծննդյան տոներին գնացի Մայամի, մտածեցի, ուղևորության ծախսս կհանեմ, կհանդիպեմ մի միլիոնատիրոջ։ Եվ ինչ հանդիպեցիր։ Այո, հանդիպեցի Շեփանկլին։ Ես նրան տեսա Բիսկայան զբոսայգում, գիրակնամութին, ճրակալույսին, նա նստում էր իր բաց կադիլակը, ինչ մեքենա էր Ստելլա, ինչ մեքենա, երկարությունը գիտես մի ամբողջ թաղամաս, այո, քաղաքում երեւ դժվար կլինի քշելը։ Դու հասկանում ես, Ստելլա, մի բան պետք է մտածել։ Ինչ, Բլանշ, հեռագրավարուհի, տվեք հեռագրատուն։ Ինչպես էր հասնում, ես գիտեմ անցկապես իրենից։ Պետք է նամակ գրել, նամակ պետք է գրել, նամակ պետք է գրել, ահա, լսիր, այս պետք է սկզբից սկսենք, պետք է նամակ գրել, ահա, թանգակին Շեփ, ես և քույրս անելաների վիճակում ենք։ Է, չէ, կներես։ Ես և քույրս անելաների վիճակում ենք, ինչ կլինի, եթե մանրամասնությունները հետո։ Չէ, եթե այդպես միամիտ գրենք, ոչինչ չի ստեսկցի, ոչինչ։ Մի ծաղիր, Ստելլա, մի ծաղիր։ Մի տես։ Որքան շատ է դրամապանակում ես։ 56 սենտ։ Հնչյուր մտաղադրամբով։ Գիտես, թե են լինեզը թարապես փողջի թողում տանձախսերի համար, ինքն է սիրում հաշիվները պակել, բայց այս անգամ $10 է թողել, որ սիրտս շահի, հինգը կեզ կտամ, մնացած ինձ։ Ոչ, Ստելլա, պետք չէ, ես գիտեմ, թե ինչպես է մարդու ոգին բարձրանում և գրպանում ծախսելու փողը։ Ոչ, Ստելլա, ես այլ շուտ կկախվեմ։ Ինչի մարություն։ Վասիր, բայց այդ ինչպես դու այս օրը հասար։ Ասա ինձ, դու որտեղ ես հանդիպել նրան։ Իսկ ինչ տարբերություն։ Միայն ինձ հեքիաթներ չպատմես մարդկանց միջև անցնող մագնիսական հոսանքների մասին,
Երկուսի ծախ եմ երեսին։ Իսկ ես առհասարակ չեմ ուզում այդ մասին խոսել։ Միայն կասեմ, որ տղամարդնուկին ունեն իրենց գաղտնիքները։ Գաղտնիքներ մթության մեջ։ Իսկ հետո մնացած ամեն ինչ կարևոր չէ։ Եվ դա կոչվում է ցանկասիրություն։ Այո, այո, ցանկություն, ինչպես այն տրամվայը, որ ձեր փոքրիկ թաղամասից անցնում է մյուս թաղամասը։ Կարելի է մտածել, որ դու երբեք հնարավորություն չես ունեցել նստելու այդ տրամվայ։ Կարելի է քեզ հետ անկեղծ խոսել։ Իհարկե, խնդրեմ, ո՞վ է քեզ խանգարում։ Խոսիր ազատ։ Ներիր ինձ, բայց նա կռահիկ է։ Ենթադրենք։ Ենթադրենք։ Նա անասելի կոպիտ է։ Նրա մեջ ոչ մի բարոյական բան չկա, նրա մեջ էլ ինչ-որ մի անասնական բան կա, հասկանում ես, Ստելա, ներիր ինձ, եթե նա լիներ սովորական մարդ, բարի, ազնիվ, ուր էր թե, նրա մեջ կոպտություն կա, էլ ինչ-որ անասնական բան արարած, որ դեռ չի հասել ժամանակակից մարդու զարգացման աստիճանին։ Դու ատում ես ինձ այդ խոսքերիս համար։ Խոսիր, խոսիր, մի ամաչիր, արտահայտվիր մինչև վերջ։ Խոսում է անասունի պես, ուտում է անասունի պես, նրա մեջ ինչ-որ անասնական գազանային բան է նստած, դու իսկապես ինձ ատում ես այդ խոսքերիս համար, Ստելա։ Ստելա! Ստելի! Հեյ, Ստելա! Ստելի, Ստելի, Ստելի! Դե, ես հրանացա, իսկ Բլանշը, տանն է? Տանն է, տանը։ Ողջույն, Բլանշ։ Ողջույն։ Այս ինչ է? Մեքենայի տակ ես մտել։ Ախր այդ, այդ հիմարներ, այդ ապուշներ, այդ ֆրիցի մեխանիկները, դրանց գլուխն ու հետույքը մեկ է։ Ստելա, Ստելա, ինչ ես ինձ ապուսիր, լսիր, թե ինչ եմ գրել շրպին։ Քրոջոս բարեկամներից շատերը ամառը գնում են հյուսիս, իսկ մյուսները վիլաներում է ընտվածությատին։ Եվ հիմա մենք այստեղ ասսան կյանք են կկաշում, թերախմություններ, կոկտելներ, լենչեր, հրծեք, դուք որ աստղի տակ եք ծնվել։ Ինչ աստղ։ Կենդանակերպի։ Օգրաս կգամ, որ դուք ծնվել եք խոյի նշանի տակ։ Խոյի նշանի տակ ծնվածները ուժեղ են, կոպիտ, նրանց հաց ու ջուր մի դուր թող, որ իրենց ճանապարհին ամեն ինչ փշրեն։ Հավանաբար դուք բանակում ձեզ շատ քաջ եք ձևացրել, և հիմա ձեր զայրույթը թափում է կանշում չհարկաների վրա։ Ստելին ծնվել է Քրիստոսի ծնունդից ուղիղ 5 րոպե հետո։ Ահ, ուրեմն այդտեղ ջուր է տակ։ Իսկ դուք? Ահ, իմը մեկ ամսիցը, սեպտեմբերի 15-ին, հետևաբար Վիրժո։ Ինչ ասել է Վիրժո։ Գույսի համաստեղություն։ Ներեցեք,
Ձեզ ծանոթ չէ Շոու ազգանունով ինչ-որ մեկը? Իսկով չգիտի, Շոու ազգանով ինչ-որ մեկին? Այո, բայց Շոու ազգանունով այդ մեկը ոչ մի կերպ չի կարողանում ազատվել այն տպավորությունից, որ ձեզ ճանաչել է Լորելից. Ասենք, Շոուն ինչ-որ բան խառնել է, և ձեզ շփոթել է ուրիշի հետ. Որովհետև այն ջահելի կնոջը նա հանդիպել է ֆլամինգո հյուրանոցում. Այո, իհարկե, նա ինձ շփոթել է այն ջահելի կնոջ հետ. Ֆլամինգո հյուրանոցը այն վայրերից չէ, ուր ես ռիսկ անեի Երևան. Բայց այդ տեղը համենայն դեպս ձեզ հայտնի է։ Արտաքին տեսքից, հոտից։ Ուրեմն, ներս էլ գնացած կլինեք, հոտն էլ ձեզ ծանոթ է։ Էժանագին ուծանելիքի հոտը կզգաս հեռվից։ Ներեցեք, իսկ ձերը թանկերից է։ Ունցյան 25 դոլար, տեսեք, համարյա վերջանում է իմը, հաշվի առեք դա, եթե կարող ուզենակ նվեր առնել իմ ծննդյան օրվա արթիվ։ Դե իհարկե, Շոուն խառնելը, բայց նա անընդհատ լինում է Լորելում։ Այնպես որ հեշտ ու հանգիստ կարելի է ստուգել և պարզել։ Ստելա, Ստելա, ինչ եմ լար։ Ստելա, եկ ասեղ Ստելա, Ստելա, դու ինչ-որ բան ես լսելի մասինը, ինչ-որ բան բասանքներ, ասեքուրսներ Ստելա։ Չէ, ինչ ես խոսում։ Դու ինչ-որ զրպարտանքներ, բամբասանքների մասին լսել ես։ Ինչ բամբասանք։ Ստելա, Լորելում հոչ է իմ բամբասում, Ստելա։ Քո մասին։ Այո, այո, այս վերջի երկու տարում ես այնքան էլ նորմալ կյանք չեմ վարել, այն բանից հետո, երբ արդեն հնարավոր չէր երազանքը պահել իմ ձեռքը։ Հում է թե որ չի պատահում։ Չէ, չէ, որ ես երբեք էլ առանցնապես հաստատական չեմ եղել, իսկ թույլերն էլ միշտ ձգտում են, միշտ ձգտում են ուժեղների բարեհաճությունը վերցնել, ես չեմ մնա, ձեզ մոտ սլար, այո, չեմ մնա, ես չեմ սպասի, որ նա վրնդի ինձ, Ստելա։ Ինչի մարություն, Բլաշ, վերջ տուր։ Ախ, միջը, միջը, նա կգա ժամ յոթին, ես չգիտեմ, թե ինչ կստացվի մեր հարաբերություններից, Ստելա, բայց մեր միջև միայն համպույր է եղել և բարի գիշեր և ուրիշ ոչ ինչ։ Իսկ նա քեզ պետք է, որ Բլաշ։ Ինձ հանգիստ է պետք, ինձ ազատ շունչ կաշել է պետք, միջը, ախ, այո, միջն է ինձ պետք, անասելի, պատկերացնում ես, եթե դա գնող կա, ես կարող եմ գնալ ձեր մոտից և վերջ դարնալ որև է մեկի վսի։ Այո, ես կարող եմ հերանալ ձեր մոտից, Ստելա։ Հեյ, Ստելա! Կկատարի, կկատարի, քույրը կսա ապայման կկատարի։ Կարծում ես։ Ապայման կկատարի։ Ահ,
Միտեսեք, թե ով է եկել, իմ Վարդերի ասպետը, մատուցեք ինձ Վարդեր, մերսի, ուշ էի արդեն, հոգնած եք։ Նույնիսկ տակ-տակ տամալ ծախողը չի երևում, իսկ նա այստեղ ծծված է լինում առավոտից մինչև գիշեր։ Ինչպես եք տուն հասնելու։ Մինչև բուրբոններ կգնամ ոտքով, հետո տաքսի կնստեմ։ Իսկ այն տրամվայը, որ այստեղ ծամկություն է կոչվում, տեղ չի ասցնի։ Վախենան, որ կարգին ձանձրացակ, բլանշ։ Չացրի ձեր երկու։ Ոչ ինչ եք ասում։ Պարզապես ես զգում էի իմ անճարակությունը։ Ինձ հետ ուրախ չէ։ Հետա կրքիր չէ ձեզ համար, ավաղ։ Ոչ, ես ինձ նման չէ, աշխատում էի ուրախ Երևան, բայց երբեք այդպես տխուր արդյունքների չէի հասել, բայց ես գովասանքի էի արժանի, չէ, չէ, որ ես աշխատում էի բարի խաղջոր եմ։ Իսկ ինչու բլանշ չէ, թե իրականում ուրախ չեք։ Ենքի օրենքն։ Այդ որ օրենքը։ Այն, որ լեդին պետք է հաճույք պատճառի տղամարդում, կամ դուրս գա խաղից, հանեք բանալիները, մատերս ինչ չեն ենթարկվում։ Սե։ Ես բանալին է, շուտով ստիպված կլինեմ հավաքել ճամբրուկս և պակել։ Ուզում եք ասել, որ շուտով մեկնելու եք։ Այո, երկար հյուր մնացի, ժամանակն։ Ավրիկա, դուք բացեք դուր սիրելիս, իսկ ես վերջին անգամ նայեմ աստղերին, ես պնտրում եմ բազումքը, յոթ քույրերի համաստեղությունը, բայց քույրերը այսօր չեն երևում, ախոչ, նայեք, նայեք, ահա նրանք, նայեք, աստված ուրնի նրանց, այդպես խմբով տուն են վերադարնում բրիչ խաղալուց հետո։
ճամբորոմած էր։ Ինչ խելոքն եք դուք։ Դուք կարծեմ ուզում էիք տուն գնել։ Բլանշ, կարելի է ձեզ համբուրել։ Չգիտեմ ուզում եք թե ոչ։ Ինչու եք այդպես անվստահ։ Երբ մենք շրջում էինք լճապին, ես ձեզ համբուրեցի, իսկ դուք… Սիրելիս, բանը համբույրը չէ, համբուրեցիք, լավ արեցիք։ Մենակին ուժ ոչ ոք չունի կեպքում, պետք չէ, որ ազատություն տա իր սկացմունքներին, կգործանվի։ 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 Իսկ դու երևի սավորի հանդիպել այնպիսի կանանց, որոնք կարող են գործանվել, այնպիսի կանայի, որոնք պատրաստ են առաջին իսկ հայացքից տեղ ու տեղ։ Ես չէի ցանկանա, որ դուք այդպիսին լինեք, Բլանշ։ Ինչ, ինչ… Դուք ինձ նրանից ծիծաղում։ Ով, սիրելի, ոչ… Մանտերը տանը չեն, եկիք ներս մտնենք, մի բաժակով բարի գիշեր մաղթենք իրար։ Լույսը չենք վառելա։ Ինչպես հաճելի է ձեզ։ Իսկ ուր են Ստելլան և Ստենլին։ Ֆիլմ են գնացել նայելու, վերջին սեանսը։ Լավ կլիներ բոլորս միասին մի տեղ գնայինք։ Դրանից ոչ մի լավ բան սպասել չէր կարելի։ Ինչու։ Դուք վաղուց եք ճանաչում Ստենլին։ Մենք միասին ենք ծառայել։ Եվ դուք անկեղծորեն խոսում եք ամեն ինչի մասին։ Այո։ Հետաքրքիր է, իսկ իմ մասին ինչ եք խոսել։ Համարյա ոչինչ։ Ձեր տունից զգացվում է, որ ինչ-որ մի բան խոսել եք։ Դե խոսել ենք ինչ-որ բան։ Բայց ինչ, ինչպիսի տոնով եք խոսել։ Ձեր ինչին է պետք։ Դե… Դուք ինչ է լավ չեք իրար հետ։ Չու եք արդսում։ Գիտեք, ինձ թվում է նա պարզապես չի հասկանում ձեզ, ուրիշ ոչ ինչ։ Ոչ, ման չապ կոպիտ է, եթե Ստելլայի հղիությունը չլիներ, ես մի օր էլ չէի մնա այստեղ։ Ստենը սիրալիր չէ ձեզ հետ։ Նա ընդհանրի կուպիտ է, ատում է ինձ։ Առաջին անգամ, երբ նրան տեսա, մտքովս անցավ, հանա
քո դահիճ։ Ձեզ հարցրու քանի տարեկան է ես ինչի՞ համար ես ձեր մասին պատմեցի մայրիկին Եվ նա հարցրեց իսկ Բլանշը քանի տարեկան է։ Ու ես չիմացա ինչ ասեմ։ Իմ մասին մայրիկին։ Այո։ Ես ձեր մայրիկին ինչին է պետք թե ես քանի տարեկան։ Այի ոնդե։ Եվ ծանր երկար չի ապրի։ Նա շարունակ անհանգստանում է, որ ես ամուսնացած չեմ։ Ուզում է ընտանիք կազմեմ, քանի դեռ ինքը Շատ եք սիրում նրան։ Շատ։ Ուրեմն ձեզ համար շատ դժվար կլինի, եթե շատ եք սիրում։ Ես ձեզ հասկանում եմ։ Ես նույնպես սիրում էի մի տղայի։ Սիրում էի և կորցրի։ Հեռավ։ Երեխա էր։ Հազիվ 16 տարեկան։ Ասենք ես էլ այն ժամանակ շատ ջահել էի։ Հազիվ 16 տարեկան և հանկարծ այդպիսի հայտնություն, սեր և ամեն ինչ միանգամից անմնացորդ կարծես շլացուցիչ լույսը մեկ են լուսավորեց ինձ շրջապատող ամբողջ աշխարհը և շրջապատի ամեն ինչ փայլեց իմ աչքի, բայց երջանկությունը գայթակղեց մի պահ միայն, այդ տղայի հետ ինչ-որ բան էր կատարվում, նա նյարդային էր ոչ տղամարդավարի գերզգայուն, բայց Արտակինից ոչ մի կանացիություն, բայց դա կար նրա մեջ։ Եվ այդպես էլ ես ոչինչ չնկատեցի, ոչ հարսենական ճամփորդության ընթացքում, և ոչ նրանից հետո միայն առեղծվածային մի բան կար, որ ինձ արգելում էր նրան օգնել, իսկ հարցնել չէի կարող։ Նա սահուն ավազի վրա էր, սահուն էր, ներև անդունդ, իսկ ես նրան դուրս կաշելու փոխարեն ինքս էլ նրա հետ սահում էի դեպի անդունդը, միայն գիտեի մի բան, որ ես սիրում եմ նրան անմնացոր։ Իսկ
Հետո աչկերս բացվեց։ Մի անգամ սենյակ մտա առանց դուռը թակելու, մտածելու, որ տանը ոչ ոք չկա։ Իսկ սենյակում երկուսն էին, այդ մանչուկը, մամուսինը և նրա հին ընկերը, որ մեծ էր նրանից, նրանք մենք ձևացրինք, որ դա ինձ համար նորություն չէր, և այդպես երեքով հարբած ծիծաղելով գնացին կազինո ամբողջ ճանապարհին, երգելով կազինոյում պարում էինք և հանկարծ բարի ամենաթեժ պահին ամուսինս ինձ թողեց և դուրս վազեց։ Եվ կրակոց։ Ձեզ ընկեր է պետք։ Այսինչ պատրաստությունը։ Այսօր Վլաշի ծննդյան օրն է։ Իսկ տանն է նա։ Լոգարանում է։ Հիմա ես գիտեմ, թե ինչպես սանձեմ քո սիրելի քույրիկին։ Լավ, Ստենլի, հանգիստ թող նրան, ձեր քաշիր։ Դե թող հիմա էլ նա ինձ բռի ու անտաշ համարի։ Բայց ինչ ես տեսել ումից։ Ուրեմն այսպես, մեր գործարանի մատակարարն արդեն մի քանի տարի է ինչ գնում է Լորել, և նրան գիտի հինգ մատի պես, ասենք Լորելում առասարակ չկա մեկը, որ նրան չճանաչի, նա ինտեղ հանրահայտ է։ Հանրահայտ է ինչպես Միացյալ Նահանգների պրեզիդենտը, միայն թե չի վայելում ոչ ընտրողների և ոչ էլ կուսակցությունների հարգանքը։ Եվ այդ մատակարարը իջևանում է Ֆլամինգո հյուրանոցում։ Հետո ինչ։ Հետո այն, որ քույրիկ տել այդ հյուրանոցի բնակիչ է եղել։ Իմ քույրն ապրել է երազանքում։ Ապրել է, ապրել, բայց երբ երազանքը դուրս է թռել նրա քնքուշ մատիկներից, տեղափոխվել է Ֆլամինգո։ Մի քոսոտ հյուրանոց, որը միայն մի առավելություն ունի, այնտեղ քթները չեն խոթում կենվորների անձնական գործի մեջ։ Ֆլամինգոյում ամեն ինչ տեսած մարդիկ են, և ամեն ինչի նայում են մատների արանքով։ Իսկ մեր անաղարտի կնոջ արկածները նույնիսկ Ֆլամինգոյի վարչությանն են չպուտության մեջ գցել, այն աստիճան, որ նրան խնդրել են հանձնել համարի բանալիները և այլևս իրենց մոտ չերևալ։ Նրան վռնդում են, և նա մի երկու շաբաթից հետո հայտնվում է այստեղ։ Սուտ է։
իհարկե։ Իհարկե չէ, որ նա ոչ միան մի չի, այլ նաև քո գլուխն է լցրել։ Հերուրանքներ են։ Այդ բոլորը ստուգված են, սիրելիս, տեղը տեղին, մեծ սպասիր, թող վերջացնեմ, նստիր, նստիր! Հանաղարտի կնոջ ամբողջ դժպտությունը կայանում է նրանում, որ նա այլևս չի կարող իր համար ազատ կյանք վարել։ Նրան վաղուց են այնտեղ, հետը կեֆ են քաշում և վերջ, այդպես էլ անցել է ձեռքից ձեռք։ Քաղաքագլուխն ուղղակի հրամայել է, որ նա քաղաքն ազատի իր ներկայությունից։ Հա, էլի մի բան, նա այնտեղ լորելում, դու գիտես, գազինվորական ճամբար, ուրեմն, ձեր տունը քրոջը դվարքի պատճառով առնված է այնտեղերի ցուցակի մեջ, ուր արգելվում է զինվորների մուտքը։ Ահա! Ահա և կեզ նուրբ էություն, ահանա, քո այդ ընտրյալն ու անզուգականը։ Բայց սա բոլորը չէ, գնալով կենացներն ավելի են քաղցրանում, սուտ համար երկու։ Բավական է, չեմ ուզում, ոչ մի վարչերս է։ Հիմա նել չի կարող անցնել ուսուշտության, չէ որ նա դպրոցը թողել է ոչ իր սեպական ցանկությամբ, ոչ ժամանակավորապես և ոչ էլ նյարդերի պատճառով։ Նրան խայտառակ ձևի դուրս են շպրտել դպրոցից, չսպասելով ուսումնական տարվա ավարտին։ Եվ թե ինչի համար, եվ թե ինչի համար… Պու! Զզվելի անգամ հիշել, կապվել է 17 տարեկան մի լակոտի հետ, հայրը հոտնարնում է և ուղիղ դպրոցի տնորենի մոտ։ Ստելլա, ինչ է բլանշ։ Ստելլա, մի սրպիչ է տուր մազերիս համար։ Հիմա։ Ինչ է պատահել սիրելիս։ Ինչ է, ինչ է որ, ինչ ես հարցնում։ Ու այնպես տա, որնակ է դեպքի տարտահայտությունը։ Երևի մի քիչ հոգնած եմ դրանից եմ։ Ահա, երբ վերջացնեմ, դու էլ լոգանք ընդունիր։ Հեյ, բլանշ, բլանշ, մերցապես դուք դուրս կգաքիմ լոգարանից։ Ահ, շուտով, շուտով, մի վախեք, ձեր հոգին երկար չի տարապի։ Հասկացեք, ախր ես իմ հոգում ասին չեմ մտացում, ես մտացում եմ իմ երիկամների մասին։ Ինչ է անելու, ինչ է լինելու նրա վիճակը։ Այս տորթի վրա քանի մոմ եք շարելու։ Կանկարն է 25-ի վրա։ Սանհինք, հյուրեր, հյուրեր լինելու են։ Հրավիրել ենք միջին։ Նե, միջի վրա կարող եք այսօր հուշ չէ դնել։ Ինչու, դա ինչ է նշանակում։ Նախար, միջի եղբորպես է ինձ համար, միասին ենք ծարայել, աշխատում ենք նույն գործարանում, խաղում ենք նույն թիմում, ինչպես կարող եմ նայել նրա աչքերին, եթե… Ստենլի Կովալսկի, դու պատմել ես նրան, որ… Երկե պատմել եմ գրողոտանի։ Ախար խիղճս կտանջեր ինձ, որ այս կամբանի մանալուց հետո թուլ տայի։ Միջի կապերը խզել է նրա հետ,
Իսկ եթե դու լինեիր? Ես հարցնում եմ ինչի մասին? Չեմ կարծում, որ խզել է, բայց այսքան բան իմանալուց հետո... Ստենլի, Բլանշը մտածում էր, թե միջը կամ ուսնանա իր հետ, ես էլ հույս ունեի։ Չէ, չէ, չի եմ ուսնանա։ Դուրս կգաք իմ լոգարանից! Լսում եմ, սար, միայն մի վարկյան, մի քիչ չորանամ, կհամբերեք? Մեկ ժամ սպասելուց հետո մի վարկյան ինչ է, իհարկե կարելի է, թե այդ մեկ վարկյանը շատ չձգվի! Ուրեմն, նա մեզ մոտ կմնա մինչև երեք շաբթի, ինչպես պայմանավորվել ենք. Ուր պիտի գնա։ Իսկ որպիսի որևիցե թուրիմացություն չպատահի, ես ինքս եմ նրա մասին մտածել, ես ինքս եմ նրա համար տոմս գնել, ավտոբուսով։ Հեյ, դեսանիկ, ձայնը բացվեց! Ինչ երանություն է տակ լոգանքից հետո, մարդ, թե դիվանում է հոգով, Ինչ-որ բան է պատահել? Ոչ մի բան բլար, ոչ մի բան։ Չէ, ինչ-որ մի բան պատահել է։ Դե, ինչ-որ բան պատմեք, Ստենլի։ Ինչ եք այդպես մի տեսակ, ախ, պատճառն այն է, որ երկրպագուս ինձ մերժել է, երբեք այդպիսի բան չէր եղել, ես քիչ փորձուն եմ, ինչպիսի տղամարդիկ ասես, որ չեմ հանդիպել իմ կյանքում, բայց որ այդպիսի պաշտոնաթողություն, չգիտեմ ինչ ասեմ. Դե, միստր Կովալսկի, մի բան պատնեք, ասեք կանեք տոտ, մի այն թեցից աղելի, պետք է չէ միջավայրի լարվացությունը ծրել։ Միստր Կովալսկին իրեն խոզավարի է պահում։ Հու ասաց նման կիվս։ Ոնց ես կեղտ ուտվել, դեմքը, ձերքերը ձզվելի են այել, գնալված ու արի ինձ օգնիր սեղանը հավաքելուն։ Ահա, թե ինչպես եմ ես սեղանը մաքրում։ Չէ համարցակվես ինձ հետ այդպես խոսել։ Եվ թող այդ դեվերդ մեկ ընդմիշտ։ Խոս, լե, զզվելի, գրեհի, կայլանդակ, ուրիշ բան չեմ լսել կեզանից ու կրիցը։ Հիշեք Հայլոնգի խոսքը, ամեն մարդ իր համար թակավոր է, և այստեղ իմ տանը ես եմ թակավորը, պահեք մտքներդ։ Ես իմ բաժին սեղանը մաքրեցի, ուզում եք, ձեր բաժինն էլ մաքրեցի։ Ավ Ստենլի! Կատարվում այստեղ Ստելա, երբ ես լոգարանում է։ Ախա… Ոչ մի բան, ոչ մի բան… Դուք խոսում էիք իմ և միջի մասին, և դու գիտես ինչ ու միջը չեկավ և չես ուզում ինձ ասել,
Ես ինքս կզանգեմ նրան։ Ալո։ Խնդրում եմ միստր Միչելին։ Այո, այո։ Եթե թույլ տա, ես կթողնեմ իմ համարը։ Մագնոլիս 90-47, այո, և հաղորդեք նրան, որ անհետաձգելի գործ է։ Այո, այո, Ստելա, սա կգնա փոքրուպեց, և ամեն ամեն ինչ կարգի կնի, նոր կապրենք, ուրից կապրենք հաշտ ու ամեր աշխ, Ստելա, դա հիշի ինչ գիշերներ ենք անցկացրել, մի լավ կգզենք իրար, ու չենք վախենա, որ մեկն ու մեկը կլսի մեր ձայնը, ոչ մի քույր բարակույտի ետևում, Ստելա, Ստելա, փոքրուպեց, գնանք շարունակենք։ Այս մամերը, այս սիրում, սիրում մամերը, պետք չի է Ստելը, մի վարը։ Ահա, հիմա էլ։ Թող մնա փոքրիկի ծննդյան ովը համար, և թող նրա կյանքը միշտ փայլեն այս տոնական մամերի տակ, և թող նրա չիկները բոցկլ տան այս մուրի այդ պոցերի պես։ Ինչպիսի պոեզիա։ Պետք չեր զանել, մի չին։ Պետք չեր։ Գուցե ինչ-որ բան է պահել։ Ոչ, ոչ։ Այդպիսի բաները չեն ներվում։ Թող չկարծի, որ ինձ հետ կարող է այդպես ուվել, պետք չեր։ Հուղ! Մեր հիշյով չէ լողարանում, գոլոշի ինտել մնահել է! Ես արդում երեկ անգամ ձեզանիս ներագությում եմ խնդրել։ Ես ձեզ ասել եմ, որ տաքվանաներ օգնում են ինձ նյարդերս հանգստացնելու համար, դա կոչվում է հիդրոթերապիա, դուք լավ արտեք, նյարդեր չունեք օրարած, ինչպես կարող եք որ նյարդերի պատճառով, որ կարող են խելագարվել։ Ուր, անգիր, դեր հայտի չէ թե ում են։ Այո, լսում եմ, հետո մակ, ես եմ, պետք չէ, ինչու ես ինձ այդպես խիճարվան այդ պետք Ստելա։ Հեյ, կամ ասեք, հեջ, հայտնվել է այստեղ մեկը և աղմկում է, այո, Այո, ում եմ մակ, ուր, Ռայլիի մոտ, մենք Ռայլիի հետ չենք խաղա, լսիր ասացի չենք խաղա եվ վերջ, կարծեմ թին եվակը ես եմ, չէ, ուրեմն մենք Ռայլիի մոտ չենք խաղա, այո, այո, օքեյ մակ, օքեյ, Куйдик Блаш, пани Блаш, пани Блаш, и си, дзе знаем патастет, дзе шнен дзян арти. О, инче сум стел, ерпек, откор шеранц. Ես եմ, ժոնք արձել այմ, մտք
Մինչև Լորել, ավտոբուսը ուղի կգտնի, երեք ժամ տիօր Հարգալից վերաբերում կնոջն ու բաշինջ դուք շկանի ջուս դուք դես խմելու չնի բան խմելու քենին Չակավատացել է։ Ինչից եք։ Ուզերում բարոյին պապոխություն եղել։ Ախ, ինչ են զրում խմելուս։ Մեր այս կոչպես էինք ուրախալ։ Ես կարծես հարպած լիմա, ախա,
Պետք չի նրա թերիսկը, քանի անգամ կրկնեմ։ Մենք ինչ է, շարունակի սխալում ենք նսիմ։ Ոյ, ինձ այդպես ավելի է դուր գալ է, միջ։ Բայց ես ոչ մի անգամ դես չեմ տեսել լույսով։ Իսկապես։ Այո, ոչ Ցերեկը դուք չեք ուզում Երևան։ Ցերեկը դուք գործարանում եք լինում, միջ։ Բայց չէ, որ կիրակի էլ կա։ Քանի անգամ կիրակի օրերին ես ձեզ հրավիրել եմ զբոսնելու։ Ցերեկով և դուք ամեն անգամ պատրվակ եք գտել հրաժարվելու։ Մինչև ժամը 6-ը ձեզ անհնար է տանից դուրս քաշել։ Իսկ հետո այնպիսի տեղ եք ընտրում, որ լույսը քիչ է։ Օ, միջ, միջ։ Դուք ինչ որ մի տեսակ մութ-մութ եք խոսում, ես չեմ հասկանում, թե ինչ կա ձեր սրտում։ Առանձնապես ոչինչ, Բլանշ, պարզապես ուզում եմ ասել, որ մինչև հիմա առիթ չեմ ունեցել ձեզ կարգին տեսնելու։ Դու երում են եկեք լույսը վառենք, հա՞։ Լույսը։ Ինչ լույս, ինչի համար, միջ։ Որ ձեզ տեսնեմ ինչպես պետք է, առանց դիմակի։ Չէ, որոշել եք ծաղրել ինձ, մի։ Ծաղր չեսա, պարզապես ռեալիզմ։ Ոչ, միջ, ես չեմ ընդունում ռեալիզմը, ես ուգության կողմնակիցն եմ, միջ։ Պարզվում է ավելի մեծ է, քան ես կարծում էի։ Ոչինչ, բայց մնացած ամբողջը, ձեր հին օրերի այդ հեքիաթները, այդ վրիկը, որ ուտեցնում էիք ինձ ամբողջ ամառ, ես իհարկե հասկանում էի, որ դուք 16 տարեկան չեք, բայց այնքան հիմար եմ եղել, որ կարծել եմ, թե դուք ինձ հետ խաղում եք ազնվորեն, առանց խաբելու։ Oh,
Սկզբում ես նրան չհավատացի, իսկ հետո հասկացա, թե ինչն ինչոց։ Ասացեք, միս Դյուբուա, դուք ապրել եք Ֆլամինգո հյուրանոցում։ Ճակատին ցուցանալ կա, մոր մի ճանկերի մեջ, մոր, այո, մոր, ահրանի սարդ, ես այնտեղ հետանում իմ զոհերին, որոնք անթիվան համար են եղել, ալանի մահից հետո ինձ միշտ վացել է, որ միայն պատահական անցանոր մարդկանց պաղակշակները կարող են ինձ հագեցնել հոգին, հագեցնել ինձ, Եվ նրանք անդիման համարի միխերի, ես պնտրել եմ հենարան, գետ մի հենարան, միչ, գետ մի հենարան, Եվ հանկարծ բանը հասամ նրան, որ մի 17 տարեկան տղայի, Եվ մարդկանցից մեկ գրեցնում որենին, այդ ուսուշչուհին խայտարակում է ուսուշչուհ վեց կողջումը, խայտարակում է միչ, հնարավոր է Սա հասնել ամբողջ ամառը։ Ո, մի, ուրեմ, ամուսնացեք ինձ էլ, մի, ամուսնացեք ինձ էլ, մի, ուրեմ էլ։ Բայց հիմա մի տեսակ դրա ցանկությունը չունեմ։ Ոչ։ Բլանշ։ Չպես ես տուն տանեմ։ Չէ որ այնտեղ մայր կա։ Դե, ուրեմն, Հրացեք այստեղից,
Այդպես լողալով չգնանք հին քարհանքի ամբարտակը, լողանք, լողանք, լուսնի լույսի տակ, բայց ով ընդունակ վարելու մեքենան չէ, որ բոլորս այնպես հարթած է։ Համբարտակի մոտ լողանալու ժամանակ պետք է շատ զգույշ լիներ, թե չէ սուզվելիս գլուխդ կխփես քարին և լույս աշխարհ կգաս միայն հաջորդ օրը։ Ինչպես է քույրիկս? Պետք եղած ինպես։ Իսկ պստլիկը? Լույս աշխարհ կգա միայն հաջորդ օրը առավոտյան, այնպես որ ինձ խորհուրդ տվեցին գնամ տուն, մի քիչ քնեմ և հանգստանամ։ Որից պարզվում է, որ մենք այստեղ մենակ ենք մնալու։ Այո, այո, ես և դուք, դուք և ես, եթե իհարկե որևէ մեկին չեք թաքցրել, մահճակալի բան։ Այս, ինչու եք այսպես զուխվել, զարդարվել։ Այո, չոր ես հեռագիր ստացա, երբ դուք տանը չեք։ Հեռագիր? Իմ վաղը մի երկրպագույից։ Լավ լուրըր։ Հրևս հրավեր։ Ուր, հրշաչների պարահանդես։ Նովով սպոսանք կարիբյան ծովում։ Այդպես, այդպես։ Եվ ինչ է լինելու հիմա։ Ես մտացում եմ, որ հնարավորություն կամենակ մնալու քիչ է մնում լաց լինեմ երջանկությունից։ Եվ ինչպես բեմում, մեկ էլ հայտնվում է ձեր այդ Մայամիի միլիոնատերը։ Ինչ Մայամի, Դալլասից։ Դալլասից։ Այո, ուր ոսկին հորդում է շատրվանի պես։ Ամբողջ կյանքումս երբեք չեմ հիշում, որ ավելի մեծանակ ընկալ լիներ, այդպիսի մեծանակ ընկալ, այս հեռագիրը կարծես կայծակ լիներ անամբ երկնքում, և ես սկսել էի հուսահատվել, մտացում էի, որ երջանկությունը սկսել է ինձ դավաճանել։ Մնացածը հանելուց առաջ գոնե վարակույրը իջեցրեք։ Չէ, ես միայն վերնաշապիկս եմ հանում։ Այնպես, որ եկեք մի գավաթ խմենք, մեր բարեկամության կենացը և աշտվենք։ Շնորհակալ եմ։ Ինչ եք ու… Ահա սա, սրանովը իմ ամուսնական առաջին չէ, եթե զանգեն, և ասեմ, որ որդի եք ունեցել, անմիջապես պատար-պատար կանեմ և կկախեմ որպես դրոշակ։ Իսկ, որտեղ է ձեր այդ Դալլասցի միլիոնատերը, մտողմել է որ այստեղ, այսպես մենակ-մնակ։ Նրա միջև
բոլորով այն չէ, ինչ դուք եք կարծում։ Նա ջենտլմեն է, ջենտլմեն։ Ահ, միլիոնատեր մարդիկ երբեմն այնպես միայնակ են զգում իրեն։ Իսկ կրթված, մստիրակված կինը, ինպիսի հարուստ ովանդակության, կարող է հայեցնել տղամարդու կյանքը։ Ես լիովին օշտված եմ դրանով, և իմ միությունը լեպլեցում է։ Գեղեցկություն անցողիկ է, իսկ հոգու գեղեցկությունը, մտքի փայլը, հոգու ազնվությունը, տարիների ընթացքում բազմապատկվում է, բազմապատկվում է, ավելանում է, ծաղելի է չի արդյոք, և ինձ դեռ համարում են միջոցներ չունեցող անձնավորություն, այն դեպքում, երբ իմ սիրտը այնպես լիքն է կանձելու, այդ իմաստով ես շատ, շատ հարուստ եմ, շատ, շատ, շատ։ Իսկ ձեր այդ միլիոնատերը, պարզապես, գոյություն չունի։ Դա միայն ձեր երևակայության արդյունքն է, գրողը տանի։ Հրմինայիք ինքները ձեզ, գլխներիտ այդ այլանդակ թագը, չլինի թակուհի եք ձեզ երևակայում, Նեղոսյան թակուհի։ Աստված… Եկաք, ծենյակներում շախ տվիք ձեր դիմապոշին, ոծանելի կրծեցիք, ծենյակները մտնեցրիք։ Իսկ ես, ասում եմ… Հա! Հա! Ստատելա! Հա! Չի պահանջում, ոյ սպասեք, բայց ես չեմ կարող այդպես մի անգամ արկարի, բայց հասկացեք, խնդրում եմ ձեզ, ոչ մոչ ոչ ոչ սպասեք, խսպասեք, մի ռոպե, մի ռոպե, ախ, մեկ լու մեկը պետք է, ոչիչ, ոչիչ, մի տվեք, խնդրեմ, հնչատեք, աջատեք, հերտապա, սպասեք, Գրեք, գրեք, անիլանիլի վիճակում եմ, այս հատ վիճակում եմ, ծուղակն եմ ընկել, ծուղակը։ Նուք չդրեցիք լսապովը։ Թույլ տվեք, հանցեք։ Ինչու եք ծծվել։ Ինչ, ետ կաշվեք այնտեղ, և նույն է, ես կարող եմ անցնել այստեղից, կրտվեք, այո։ Խնդրեմ, համեցեք։
Չլինիթե վախենում եք, իսկ ինչու այսօր մի քիչ ձեզ հետ ժամանակ չանցկացնեմ, միանգամայն լավն եք։ Ետ չմոտենակ, ոչ մի քայլ, թե չէ։ Թե չէ ինչ։ Թե չէ աշխարհը կմտնեցնեմ ձեր գլխին, այո։ Հիմա ինչ հոյիններ եք սարքելու։ Չմոտենակ, հոգիս արդեն բերանս բերեցիք, չմոտենակ։ Ինչի համար է։ Որպես այդ սուր ծայրով այլանդակ եմ բրութըդ, ետ չմոտենաս։ Ահա թե ինչպիսին եք դուք, թե կուս մերրեք, միայն թե ձեր ուզածը լինի, վագր, իսկական վագր։ Չմոտենակ։ Կե որ այս ժամադրությունը մենք նշանակել ենք մեր հանդիպման առաջին իսկ պանց։ Միշտ էլ ասել եմ, տղամարդիկ անսիրտ անզգա արարացներ են, բայց այսպիսի բան ոչ տեսել էի, ոչ լսել, մարդ էլ հասնի այսպիսի խոզության։ Ինչ պատահես դրան։ Ստելա, սիրիլիս, երեխա այն տուր տանեմ ինձ մոտ։ Ոյ, կերեմ ինպես վերցնեմ, ոյ։ Երեխան ինչպես է ունես։ Իր համար քնած է արդար քնով։ Ստելա, հոգիս, սիրելիս, ահա խաղող եմ բերել, խնդրում եմ գեր, գոնեխը միրկ գեր, ոչինչ չես ուտում։ Ստելա, իսկ ուր է Բլանշը։ Լոգանք է ընդան։ Ինչ օրի է։ Ոչ ինչ չի ուտում։ Եայն խմել է ուզում անընդհատ։ Իսկ ինչպես հայտնեցիր նրա։ Ասացի, որ պայմանավորվել ենք, որ հաջողվեց հանգիստ կազմակերպել բնության գրկում։ Պարզ, իսկ նա դա մտքում անմիջապես կապեց Շեփանի հետ։ Ստելա։ Հա։ Ինչ է Բլանշ։ Եթե ինձ զանգեմ, ընգեր իր հերախոսի համար ասա, որ ես ամիջապես կզանգեմ։ Լավ։ Եվ պես, հո ճմրտված չէ դեղին մոգ մետաքսե կոստյումս, հա։ Հո է պահում, եթե շատ ճմրտված չի կհակնեմ։ Եվ կրծքին կկպցնեմ իմ ծված յուկը, այն պիրզավոր զարդը։ Ստելա, խնդրում եմ քեզ, նայիր նույն տուփում, միայն թե լավ նայիր։
Կա կրծքած արդս, փիրոզագույն, միայն լավն էր, խնդրում եմ, Ստելա։ Լավ, սիրելիս։ Չգիտեմ ճիշտ վարվեցի արդյոք։ Իսկ քեզ ինչ էր մնում անել, Ստելա։ Եթե հավատամ նրա պատմածին։ Լավ, այդ քանից հետո ինչպես ապրեմ նրա կողքին։ Հանգստացիր, Ստելա, հանգստացիր, և մի հավատա ոչ մի խոսքի։ Միևնույն է, կյանքը չես կանգնեցնի։ Ինչ եղած էլ որ լինի, եթե վրատ ես սարել, ապա քաշիր քո լուծը։ Խնդրում եմ քեզ, Յունիս։ Այո։ Ասա նրան, որ նա այսօր շատ գեղեցիկ։ Անպայման։ Ստելա, վարակույրը ծացկված է, Բլանշ, անցեք։ Հենց լոր լվացի իմ ազը, մազերս։ Մետ կարտես, թե վատ եմ լվացի։ Ու, Բլանշ, ինչ հրաշալի մազեր ունեք։ Միայն գլխացավանք են, ինձ ոչ ոք չի հարցրել։ Ով պիտի հարցներ, Սիրի։ Շրապանդլի, ոչ դեռ չի հարցրել։ Ոհ, տարվերնակ է, իսկ ես… Հեյ, միջ, զարտնիր։ Ինչ է կատարվում այստեղ, ինչ է կատարվում… Եվ ինչ է կատար, այդպես ապշած նայում ինձ… Ոհ, Բլանշ… Ինչ լավն եք այսօր, իսկ գեղեցկուհի է, այնպես է, Ստելա։ Այո, դե, ոգնեք ինձ հակնեմ։ Պարզ եմ, դուք եմ ինձ… Ոգնեք ինձ հակնեմ, այո, դա, ոգնեք, այո, այո, ինչպես եմ, երազում վրկյան առաջ դուրս պրծնել այստեղից, տուն չէ, թակարդ է, թակարդ։ Ու, Բլանշ, ինչ գեղեցիկ է ձեր այս կանաչավում վսնոցը։ Ու մանշակագույն։ Ոչ, երկու ուստավ սխալվում եք, դա Հորանթյան լազուր է, լազուր։ Հին նկարիչների կտավում, այս գույնով ներկում էին տիրամայրերի սկեստները։ Աչարի զանգերը, ձեր թաղի միակ մաքուր բանը։ Դե, ես պատրաստ եմ, գնանք, Ստելա, բաբուր հանկարծ գնայ, չսպասելով, որ կանք տանեն։ Սպասիր, Բլանշ։ Ես պետք է անցնեմ նրանց միջով։ Ուրեմն, ուրեմն համբերեք, մինչև կվերջացնեն։ Նստիր։ Խաղողը լվացված է։ Ես հարցում եմ, խաղողը լվացված է։ Ֆրանսիական շուկայից է։ Մետր չի նշանակում, որ խաղողը լվացված է։ Հյուրասիրվեք, Բլանշ։ Իսկ նավի վրա, նավի գեղեցինք բրիշկը։
գեղեցիկ, շիկավնում բեղիկներով, եվ վարձակ է մետ ռամզությով, կբրնի ձերկս և կասի, խեղջ, խեղջ, խինեն Եվ ծովում է ինձ կթաղեն, կդնեն ջերմակ, մապքուր սաղանը մեջ, կկարեն և կեսորին համարվա շոգին կիչեցնեն ուղիղ ծովի ջեր մեջ, լազուր, Պես իմ առաջին սիրեցվյալի աչիք է, լասում։ Ստելա, նրանք են հավանաբար։ Սա, ինչ է նշանակում։ Ձեր թույլտվությամ, մի ռոպե գնամ տեսնեմ ով է։ Այդ, Սերվի, իմ ետևից են եկել։ Ինչ-որ մեկը եկել է բլանչ ետևից։ Սա ինչ ընտլմենն է, որին ես սպասում էի։ Ինչպիս իրը տեսկս։ Ինչպիս իրը տեսկս հիմա։ Հանալի։ Բայց ես դեր պատրավ չեմ։ Խնդրեք նր հայում մի քիչ սպասի։ Եղավ։ Ես պատրավ չեմ, Ստելա։ Ուզում ես տեսկս լավն է, ամեն ինչ հավակված ես իրերիս։ Ոչ, զարդատուպս, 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 նրանք սպասում են տանմոտը։ Նրանք? Այո, նրանք։ Ովքեր նրանք, բայց ովքեր նրանք։ Դե ահոր նրա հետ մի… Մի տիկին էլ կա։ Տիկին։ Այո։ Բայց… Ինչ տիկին ես… Ես այն ջընտլմենին էի սպասում։ Ինչ տիկին, ով կարում, ինչպես հակնված այդ կինը։ Դե… Շատ պարձ բլանշ, ինչպես սորաբար հակնվում են նրանք։ Ավելի շուտ, դա, ես այն սենյակով պետք է անցնեմ։ Ես կեզ հետ կլինեմ, ես ձեզ կողիք եմ վաշ։ Ինչպես իրնա տեսկս հիմա։ Հիանալի, բլանշ։ Գնանք։ Նստեք, ես մի այնացնելու եմ։ Բարև ձեզ։ Ես ձեզ չեմ ճանաչում։ Սա Շեփանն ինչ է։ Ինչ է։ Բան եք մոռացել, Բլանշ։ Այո, բան եմ մոռացել։ Այո, բան եմ մոռացել։ Բան եմ մորացել, մորացել եմ։ Հաբա դուրս բերեք նրան այտեղից։ Թողեք ինձ։ Դելա, բլանշ, հանգստացվեք։ Դուք ոչ ինչ չեք մորացել։ Դուք մորացել եք միայն ձեր շաղտված դիմապոշին, հոցանելիքի դատարկ սրվակները և մեկ էլ թղթել ապտերները, եթե պետք է խծրին, կարող եք տանել։ Իս ամենը դու ես արգել անասում, կսպանեմ։ Ով այդ հիմալությունները։ Կսպանեմ։ Մի կողմ դարեք ես պա�
Balasin! Այս ինչ արեցի ես իմ գրոջը, այս ինչ արեցի ես իմ գրոջը, Տեր Աստված! Սմելա սիրելիս, ամեն ինչ ճիշտ է, ախր դուք ուրիշ ելք էլ չունեիք, ոչ է կարելի նրան այստեղ թողնել, իսկ նա ուրիշ ուր պիտի գնար, ընդամենը մեկ ճանապարհ կար. Վլանշ, հանգստացեք. Խնդրում եմ ձեզ. Ասեք, որ ինձ բաց թողնեն, խնդրում եմ ձեզ. Բաց թողեք. Խնդրեմ, մի զուբով. Կարևոր չէ, թե ով եք դուք. Ես միշտ կախված եմ եղել առաջին իսկ պատահած մարդու բարությունից, ես ինքս, Mm-hmm.